Նախ ներկայանամ ձեր թույլտվությամբ։ Ետ։ Այո։ Իմ անունը Արմեն է, չնայած բոլորը ինձ գիտեն ազգահունով, Արմեն Գալյան։ Ես իմ առաջին նկարահանումը արել եմ 2007 թվականին, դա ֆոտոսեսիա էր, կոմերցիոն L-Style ամսագրում տպագրված, որտեղ առաջին անգամ կոմերցիոն այսպիսի փորձ ունեցա, եւ դրանից հետո արդեն կարելի ասել 15 տարի աշխատում եմ որպես ոճաբան, արտնորեն եւ ֆեշն խմբագիր։ Աշխատել եմ երևի թե հարյուրավոր նկարահանումների ժամանակ, գովազդներ, վիդեո, ֆոտո, բեմական կերպարներ տարբեր արտիստների համար, անհատական կլիենտներ, եւ վերջին շրջանում, վերջին տարվա ընթացքում մենք անում ենք նաեւ Man in Town կոչվող ապրանքանիշը եւ խանութը, որտեղ մեր դիզայնի հագուստն ենք ծախում տղամարդկանց համար։ Ստեղ տեսնում եք իմ Instagram-ը եւ Man in Town-ը Instagram-ը, ուրեմն beauty բաղադրիչների մասին, իհարկե post production-ի մասին, բայց մինչ այդ պետք է հասկանանք ամենակարևորը. Ինչի համար է արվում նկարահանումը, բոլոր ֆոնտերը թռել են, դուք ինձ հուսով եմ կներեք, բայց շատ կարևոր հասկանալ, թե ինչի համար է արվում նկարահանումը, ինչի համար են լուսանկարները եւ ինչի համար է այդ վիդեոն։ Բերել եմ երկու օրինակ սեփական բրենդից։ Առաջին լուսանկարում Hi-Hi Concept-ի Լուսինեի ոճավորած նկարն է, որտեղ տեսնում ենք մեր հագուստը, կիմանոն, որը կարելի ասել համարյա lookbook մոտեցումով է, այսինքն մենք տեսնում ենք հագուստը այնպես, ինչպես այն պետք է լինի, եւ բարձրած են ես։ Հա։ Միկրոֆոնը տալերն է, հա։ Իսկ երկրորդ կադրում տեսնում ենք, կադր մեր վերջին ֆոտոշուտից, որտեղ պարզապես փաթաթել եմ հագուստը մոդելի վրա, մեր տարբեր սուիթշերտները ստանալով։ Այո։ Ստանալով պարզապես կերպար։ Տարբերությունը այս երկու լուսանկարների մեջ ակնհայտ է։ Առաջին լուսանկարը շատ լավ կվաճառի հագուստը, իսկ երկրորդ լուսանկարը պարզապես ստեղծում է կերպար եւ ստեղծում այն, ցույց տալիս այն մթնոլորտը, որը առաջարկում է մեր բրենդը։ Եվ այս օրինակի վրա ես ուզում եմ ցույց տալ, թե ինչքան տարբեր կարող է լինել կոնտենտը, եւ դրա համար ուզում եմ լուսանկար ֆոտոսեսիան կամ վիդեոշուտը սկսելուց առաջ դուք պատասխանեք այն հարցերին, թե ում համար եք ստեղծում այդ կոնտենտը, ինչ խնդիրներ պետք է լուծեն լուսանկարները կամ վիդեոն, քանի կադր պետք է լինի, կամ ինչ տևողության, ինչ քրոնո պետք է ունենա վիդեոն, ինչ ֆորմատի պետք է լինի այդ ամենը, այսինքն թե ֆիզիկական ֆորմատը, թե նաև թե ինչ տեսակ պետք է ունենա, եւ նաեւ թե որտեղ այն պետք է հրապարակվի։ Դա պետք է լինի միայն online, թե դա նաեւ օրինակ billboard-երի համար է։ Այս ինֆորմացիան շատ կարեւոր է մեր բոլոր հետագա պունկտերի համար, սկսած make-up-ից, վերջացած casting-ով եւ նրանով, թե ով պետք է նկարի։ Առաջին փուլը ֆոտո եւ վիդեո կոնտենտ ստեղծելու դա mood board-ն է։ Mood board-ը դա այն ոգեշնչման մեր բորդն է, այսպես ասենք, որը ցույց է տալիս, թե որ ուղղությամբ պետք է շարժվենք։ Ես գժվում եմ մուտբորդ անելու համար, քանի որ դրանով մենք կարողանում ենք ցույց տալ, թե որ ուղղությամբ պետք է շարժվենք, եւ թիմի բոլոր մասնակիցները, պատվիրատուն, մոդելը, բոլորը տեսնում են, թե ինչ է մեզ պետք։ Ես բերել եմ իմ մուտբորդներից օրինակներ և մոտապես նկարագրեմ։ Առաջին օրինակ Word-ում մենք ցույց ենք տալիս, ես ցույց եմ տալիս լուսանկարչին, որ ուզում եմ ոչ հագեցած գույներով, մի քիչ ռազմույթի ֆորմատի նկարներ։ Երկրորդում ցույց եմ տալիս հաճախորդին, կլիենտին, որ պետք է ստանանք սպորտ շիկ կերպար։ Սանրվածքների լուսանկարը մեր վարսահարդարի համար է, ում ցույց եմ տալիս, որ ուզում եմ 80-ականների ոճով վարսահարդարում ստանալ։ Ներքևի մուտբորդը դա ներկայացման համար է պատրաստված, եւ ցույց է տալիս ընդհանուր ոճը, որով պետք է շարժենք։ Իրականում այս մուտբորդները շատ կարեւոր են, եւ քանի որ ժամանակակից աշխարհում ֆոտոն շատ է, մենք ցանկացած բանի համար կարող ենք կազմել այսպիսի մուտբորդ, որպեսզի բոլորս հասկանանք, թե ինչ պետք է ստանանք։ Շատ կարեւոր հարց։ Մուտբորդը դա ոգեշնչում է, թե մենք պետք է կրկնօրինակենք։ Երբ Իրականում երկու տարբերակն էլ ընդունելի են, որովհետև
ես կողմը իհարկե ոգեշնչմանը, բայց շատ հաճախ պետք է լինում, որ պիսի ստանալ օրինակ հենց այս պլաշից կամ հենց այսպիսի սանրվածք, եւ դա օքեյ, եթե մենք բոլորս պայմանավորվում ենք, որ հենց դա ենք ուզում, բայց այդ պահը պետք է ճշտվի միշտ թիմի միջև եւ պատվիրատուի միջև, որպեսզի բոլորը հասկանան, որ մեզ պետք է կամ 100%-ով կամ մաքսիմալ մոտիկ արդյունքը կամ հնարավորեն իմպրովիզացիաներ։ Եվ այս պահին ինձ իհարկե կզանգեն։ Так. Հաջորդ կարևոր էտապը դա թիմի ընտրությունն է, այսինքն պետք է ընտրեք ֆոտո կամ վիդեոգրաֆեր եւ պետք է ընտրեք ոճաբան։ Իրականում կա երկու մոտեցում, մեկը ընտրել ուրույն ձեռագիր ունեցող, ուրույն իր ստիլ ունեցող ֆոտոգրաֆի կամ ստիլիստի եւ մյուս տարբերակը ընտրել ունիվերսալ պրոֆեսիոնալի։ Երբ դուք արդեն հասկացել եք ինչ եք նկարում, ում համար եք նկարում եւ ունեք արդեն մուտ բորդը, հասկանում եք թե ինչ ֆոտոներ պետք է ստանաք վերջում, դուք կարող եք ուսումնասիրել եւ պետք է ուսումնասիրեք պրոֆեսիոնալների պորտֆոլիոները եւ հասկանաք թե ով է նրանցից մոտիկ տեսնում, մոտիկ նկարում նրան, թե դուք ինչ եք ուզում ստանաք, եւ կամ ընտրեք նրանց, կամ ընտրեք այն մարդը, ում ցույց կտաք, որ ուզում եք ստանաք այսպիսի արդյունք։ Իրականում կա շատ տարածված սխալ շուկայում, երբ մարդիկ տեսնում են ինչ-որ մեկի գործերը, հավանում են, տեսնում են, որ դրանք շատ ճաշակով գործեր են եւ փորձում են իրեն տալ նկարել ուրիշ բան, բայց այդ մարդը դա չի կարող նկարել, որովհետեւ օրինակ ինքը նկարում է գեղեցիկ street style, բայց չի կարող նկարել շիշ։ Եվ այդ խնդրի հետ ես առնչվում եմ պարբերաբար եւ միշտ խորհուրդ եմ տալիս, որ ձեր բրենդի համար երբ կնկարեք ֆոտոսեսիա, անպայման ուսումնասիրեք բոլորի պորտֆոլիոն եւ կատարեք ճիշտ ընտրություն։ Նույնը վերաբերվում է նաեւ ոճաբանի աշխատանքին, օրինակ ես անկեղծ հրաժարվում եմ, երբ ինձ առաջարկում են մանկական պրոյեկտների համար աշխատել, որովհետեւ լավ չեմ զգում այդ թեման, եւ խորհուրդ եմ տալիս իմ կոլեգաներին։ Եվ կարծում եմ, որ դա ազնիվ է եւ այդպես պետք է լինի, եւ շատ կարեւոր է, որպեսզի դուք ճիշտ ընտրեք պրոֆեսիոնալներին։ Նրանից հետո, երբ դուք արդեն հասկացաք, թե ով է նկարելու ձեր բրենդի ֆոտոշուտը, քաշվեք մի կողմ։ Մի խանգարեք ոճաբանին, մի խանգարեք ֆոտոգրաֆին։ Ես գիտեմ, տեսել եմ բազմաթիվ դեպքեր, թե ինչպես են պատվիրատուները փչացրել վերջնական արդյունքը։ Ոնց ասեմ, ավելավ է ճիշտ տալ խնդիրները եւ թողել, որպեսի մարդիկ հանգիստ ստեղծագործել, քան ձեր մասնակցությամբ սարքել արդյունքը ավելի անհամ, այսպես ասենք։ Բացի դրանից, չէ՞ որ դուք այդ մարդկանց արդեն վճարում եք եւ դա նրանց գործի մի մասն է։ Բերեմ այսպիսի օրինակ, ես վերջին շրջանում պարբերաբար պարգավում եմ նրա դեմ, որ երբ նկարում եք օրինակ գովազդ եւ ես պրիմիեր գայս նկարներ եմ ուղարկում պատվիրատուին, ինձ գալիս է կոմենտ, խնդրում եմ անել ավելի պրիտալիննի, խնդրում եմ բեժը փոխարինել, բեժն ու մոխրագույնը փոխարինել սև ու սպիտակով, որպեսզի ստանանք ավելի նեյտրալ։ Բայց ես որպես ոճաբան, հետևելով այսօրվա տրենդերին, գիտեմ, որ այսօրվա սիլուետը չպետք է լինի պրիտալիննի, պետք է լինի հակառակը, լայն, եւ այսօրվա նեյտրալը, բեժն ու մոխրագույնը, ոչ թե սև ու սպիտակը։ Եվ չէ որ պատվիրատուն արդեն վճարում է ինձ նրա համար, որ ես այդ գիտելիքը ունեմ ու պետքա կիրառեմ իր ֆոտոշոթում։ Այնպես որ սա շատ կարևոր պահ է, որպեսզի նաև հետո 5 տարի հետո նայելուց ձեր ֆոտոշոթը դուք տեսնեք, որ դա նկարվել է 2021-ին, այլ ոչ թե 16-ին։ Շատ կարևոր հաջորդ հանգամանքը դա կաստինգն է։ Երբ դուք ընտրեցեք լուսանկարչին եւ ոճաբանին, դուք պետք է ընտրեք մոդելներին։ Պետք է հասկանաք, թե ով է ձեզ պետք եւ մի քանի գործոն, թե ինչ մոտեցումով պետք է ընտրեք մոդելներին։ Սուբյեկտիվ կատեգորիա է գեղեցկությունը, բայց այնուամենայնիվ այդ սուբյեկտիվ կատեգորիայի մեջ ամեն մեկը իր պատկերացրած գեղեցիկ մոդելին պետք է ընտրի։ Մյուս գործոնը դա յուրահատկությունն է։ Ինչպես տեսնում եք ներքևի նկարում, մենք նկարել ենք վիտիլիգո ունեցող երիտասարդի, որը յուրահատուկ է, եւ մենք նրան ընտրել ենք հենց այդ պատճառով։
ca այսպիսի գործոն, ինչպիսին է հայտնիությունը կամ անհայտությունը։ Պետք է հասկանաք, ի սկզբանե գաղափարի, ձեզ պետք է հայտնի մարդ, թե ձեզ պետք է մարդ, ով ընդհանրապես նկարված չէ։ Շատ կարևոր է ամեն դեպքում արտիստիզմը, և ես գիտեմ հարյուրավոր շուտեր, որոնք փչացել են այն պատճառով, որ մոդելը եղել է կներեք դախ։ Եվ եթե նույնիսկ դուք պլանավորել եք այնպիսի շուտ, որտեղ պետք է մոդելը սառը դախ լինի և դախ կանգնած լինի, նա դա պետք է անի իսկապես արտիստիկ։ Եվ ևս մի կարևոր գործոն, դա հատուկ ունակություններն են մոդելների, որոնք որոշ նկարահանումների համար պետք են գալիս, որպես օրինակ բերել եմ Յուքոմի վերջին հոլովակի հերոսին, ով պրոֆեսիոնալ պարող է, և մենք ընտրել ենք իրան հենց այդ պատճառով, որ մեզ վիդեոյի մեջ պետք էր պարող մարդ, և ես հասկացա, որ նրանից մենք կարող ենք ստանալ այսպիսի ժամանակակից Սանտա, ինչը և արեցինք։ Այսինքն, պետք է նկարահանումից առաջ հասկանաք ձեզ, միգուցե պետք է դերասակնական տաղանդ ունեցող մոդել, միգուցե պետք է պարող, իսկ միգուցե պետք է մարդ, ով չի վախենա և կնստի ձիու վրա, կամ օրինակ գիտի ձիավարության հիմունքները։ Այնպես որ մոդել ընտրելիս պետք է չսխալվել։ Ինչպես են անում մոդելների ընտրությունը Երևանում։ Անում են երկու ճանապարհով, կամ դիմում են մոդելային գործակալություն, կամ հիշում են ծանոթ ընկերներին։ Երկու տարբերակն էլ իրականում լավ են, իհարկե առաջին տարբերակը ավելի պրոֆեսիոնալ է, բայց անձամբ իմ կարիերայում կան բազմաթիվ դեպքեր, երբ ես ուղղակի ծանոթների միջև ընտրել եմ ինչ-որ մարդկանց, ովքեր հետո ի դեպ ստացել են բազմաթիվ առաջարկներ տարբեր նկարահանումների, բայց մոդելային գործակալությունների միջոցով աշխատելը թեորետիկի ավելի ճիշտ է։ Ուրեմն Երևանում աշխատում են մի քանի մոդելային գործակալություններ, ամենահայտնին դա Ինդիվիդուում կաստինգն է, այնտեղ ոչ միայն մոդելներ են, այլև դերասաններ և պարզապես կաստինգի մարդիկ։ Վերջին տարիներին շատ հայտնի է դարել տես մոդելսը, որը մասնագիտացված է ֆեշն մոդելների վրա, ովքեր ունեն որոշակի յուրահատկություններ, նրանք աշխատում են բավականին պրոֆեսիոնալ, ինչքան գիտեմ, և ևս երկու գործակալություն, ում հետ առնչություն չեմ ունեցել, բայց վերջերս իմացա, մեկը պոդիում մոդել գործակալությունն է, և մյուսը այն էջնա, որ չեմ տեսնում, բայց նրանք կարծես նոր են սկսում, և պետք է աշխատեմ նաև ֆրանսիական շուկայի վրա։ Մոդելային գործակալությունները վերցնում են 25% կամիսիա մոդելներից, և երևի թե դրա շնորհիվ մի քիչ էլ աճում է մոդելների գինը, բայց կարծում եմ, որ դա արդարացված է, քանի որ նրանք ապահովում են կապը նկարահանող խմբի միջև և մոդելի, և շատ հաճախ դա պարզապես տեխնիկական անհրաժեշտություն է։ Մոդելների գները Երևանում բավականին տարբեր են, դու կարող ես սկսել, մոդելները սկսում են օրինակ, չգիտեմ, 10,000 դրամով նկարվող մարդկանցից, և վերևի շեմը ես վերջերս լսած գինը 4 միլիոններ։ Այնուամենայնիվ պետք է հասկանաք, թե ինչքանով է տվյալ մոդելը ձեր բրենդի համար նպատակահարմար, և նաև ուզում եմ ասել, որ ամբողջ աշխարհում է այդպես, որ ֆեշն բրենդերի համար լուսանկարվող մոդելները ավելի քիչ գումար են վերցնում ֆեշն բրենդի համար նկարվելու համար, քան օրինակ խոշոր ուրիշ կամպանիաների համար, և միշտ կարելի է բանակցել։ Մոդելների մյուս շատ ցանկալի տարբերակը դա մոդել հրավիրել արտ երկրից։ Ես ունեմ բավականին մեծ փորձ, երբ աշխատել մոդելների հետ, ում կանչել ենք Վրաստանից, Ուկրաինայից կամ Ռուսաստանից, բացի նրանից, որ հենց մոդել են կանչում, հրավիրում արտ երկրից, նաև լինում են բազմաթիվ դեպքեր, երբ մարդիկ այստեղ ճանապարհորդում են, և դուք գիտեք, որ օրինակ էս մարդը լինելու է այստեղ, և իրան անում եք առաջարկ նկարվել ձեր բրենդի համար, ինքը հիմնականում համաձայնվում է։ Մոդելների գները դրսում իրականում այդքան էլ թանկ չեն, նույն Վրաստանից դուք կարող եք հրավիրել շատ էֆեկտնե աղջիկներ Երևանից մի քիչ ավելի ցածր գներով, պարզապես ավելանում է ծախսը բերելու, հյուրանոցի և այլն։ Իհարկե, սա ամեն ինչ ունի բոնուսներ, որովհետև նախ և առաջ այս մարդիկ հաստատ ստեղ երևացած չեն ու հաստատ չեն նկարվի ուրիշ։ Իմ կարիերայում եղել են մի քանի դեպք, երբ Վրաստանից հրավիրել ենք մոդել, օրինակ
վերևի ես աղջիկը, որ ձեռքին խաչի նման բանա, իրան հրավիրել էինք Անդրեի կլիպի համար, անցավ կես տարի իր համար էլի զապրոս արեցինք, ասեցին ինքը Dolce & Gabbana-ի քայլել, դրա համար իր գինը 5 անգամ բարձրացել է։ Այս ասածս այն է, որ հնարավոր է դուք ինչ-որ մեկին հրավիրեք, աշխատեք իր հետ, իսկ հետո ինքը դառնա միջազգային աստղ։ Մյուս կարևոր թեման դա, որ պետք է ընտրեք լոկացիա։ Լոկացիան գլոբալ առումով կարելի է բաժանել indoor եւ outdoor, այսինքն ներսում եւ դրսում։ Indoor նկարահանումներ կարելի է բաժանել եւս երկու խմբի՝ նկարել ստուդիայում կամ նկարել ինտերիերում։ Այդ ամեն ինչը իհարկե պահանջում է վարձակալություն, այսինքն պետք է հաշվի առնեք, որպեսզի ստուդիայի վարձակալության համար պետք է վճարեք մոտավորապես ժամը 8-ից 10,000 եւ ցանկացած ինտերիերի համար սովորաբար նույնպես պետք է վճարել, դա կլինի սրճարան, հյուրանոց կամ ինչ-որ տենց մի բան։ Պլյուս պետք է այդ լոկացիայի հետ արվի ճիշտ պլանիռովկա եւ հասկացվի, թե որ ժամին կարելի է նկարել, որ ժամին ձեզ կլինի հարմար, իրենց կլինի հարմար եւ որքան գումար դա կարժենա։ Մի քանի ֆոտոստուդիա կա, որոնք մոտավորապես նույն պրոֆեսիոնալություն ունեն Երևանում, Zenith-ը, InFrame-ը, Fashion Box-ը, Seducation-ը եւ վերջերս բացած Pavilion-ը, նրանք բոլորն էլ բավականին հարմարավետ են եւ այնտեղ նկարել է իսկապես շատ հարմար է։ Բացի նրանից, որ հասկացաք, թե որտեղ եք նկարում, հաճախ պետք է լինում փոխել միջավայր, այսինքն ձեր նկարահանման համար պետք է ձեզ դեկորատոր կամ մարդ, ով կզբաղվի ռեկվիզիտով, բերել է մի քանի օրինակ մեր նկարահանումներից, երբ օրինակ աղջիկը համար պետք էր սարքել այսպիսի շլեմ կամ պետք էր ստանալ միջավայրեր, ինչպես տեսնում եք ներքևի երկու նկարներում, դրա համար հատուկ կանչվում է դեկորատոր կամ ռեկվիզիտոր, ով այս ամենի ինչ ապահովում է, եւ նույնիսկ եթե այսպիսի տարօրինակ բաներ չեն, այլ պետք է օրինակ սրճարանում ստանալ ինչ որ իրավիճակ, դրա համար նույնպես պետք է մասնակցեք։ Անկախ նրանից, դուք fashion brand եք թե չէ, միևնույն է, ձեզ կարող է պետքալ նկարահանման համար հագուստ, կոշիկ եւ աքսեսուարներ։ Սովորաբար ամենամեծ խնդիրը լինում է հենց կոշիկի հետ, որովհետեւ կա հագուստ եւ չկա կոշիկ։ Այդ խնդիրը լուծելու համար կա մի քանի տարբերակ, ամենաակնհայտը եւ իմ կողմից սիրելին պրոստը գնելն է։ Մյուս տարբերակը վարձակալությունը եւ պայմանավորվածությունը ինչ որ բրենդի հետ, որպես իրանք տրամադրեն կոշիկը կամ հագուստը եւ հետո նկարահանումից հետո դուք իրանց վերադարձնեք, եւ մյուս տարբերակը դա գնել եւ վերադարձնել, որ նույնպես շատ տարածված է մեր շուկայում, քան որ օրենքը թույլ է տալիս 14 օրվա ընթացքում չեքի արկայության դեպքում ու չփչացնելու դեպքում վերադարձնել, բայց իմ համար դա բավականին տգեղ ու վատ պրակտիկա է, որը ցավոք շատ տարածված է մեզ մոտ։ Ես միշտ դրան դեմ եմ ու միշտ դեմ եմ, երբ պատվիրատուն ուզում այդպեսի բան անենք, որովհետև ասում եմ, որ այդ նույն հագուստը հնարավոր է վաղը ուսենակ գնաք եւ գնեք դուք, իսկ այն արդեն օգտագործված է։ Հասանք եւս մի շատ կարեւոր կետի, դա բյութին է, որը ներառում է իր մեջ վարսահարդարումը, դիմահարդարումը եւ նեյլը։ Ուրեմն միշտ մեծ խնդիր է լինում, որ բոլորը եւ մոռանում են եղունգների մասին, եւ մոդելը գալիս է նկարահանման հրապարակ փիրուզագույն, значит, եղունգներով, որոնց վրա լինում են բարդովի քարիկներ։ Իսկ հիմնականում դա նկարահանումների համար մի տեսակ հարմար չի, դրա համար եթե դուք չեք անելու հատուկ ինչ-որ նել, անպայման զգուշացրեք մոդելներին, որպեսզի նրանք կան նեյտրալ, թափանցիկ կամ բեժ եղունգներով։ Ինչ վերաբերում է վարսահարդարին եւ դիմահարդարին, նրանց հետ պետք է նախորոք էլի մուդբորդը քննարկվի, ցույց տվի նկարները եւ նրանք պետք է պարզ պատկերացումով, թե ինչքան ինչ են անելու, գան նկարահանման հրապարակ։ Իրականում կա երկու մոդել, ասնովը թե բարտերային, երբ գրում են պարզապես մարդկանց անունը, օրինակ ֆոտոյի տակ,
Եվ մյուսը ավելի ճիշտ մոդելը դա վճարելն է։ Ես միշտ կողմ եմ, որ պիսի բոլորին վճարվի, եւ իմ կարծիքով այդ բարտերային ժամանակները մի տեսակ անցան մեր շուկայում։ Մյուս ընտրությունը դա ուղարկել մոդելին գեղեցկության սրահ, թե կանչել մասնագետներին նկարահանման հրապարակ։ Սովորաբար առաջինը ավելի էժան է, բայց եթե դուք պետք է նկարահանման ընթացքում փոխեք կերպար, դա առաջինը ձեզ ձեռք չի տալիս։ Եթե դուք ուղարկում եք գեղեցկության սրահ մոդելին, դա մոտավորապես կարժանա 10-15,000 ամեն մաստերի աշխատանքը, իսկ եթե կանչում եք նկարահանման հրապարակ վիզաժիստին եւ վարսավերին, սովորական հոնորարը Երևանում ընդունված 50,000 դրամ է մեկ մարդու համար։ Ի նկատի ունեմ դիմահարդարին 50,000 եւ վարսահարդարին 50,000։ Հաճախ չեն կանչում, եթե դուք հասկանում եք, որ չկան առանձնահատուկ վարսեր ձեր ֆոտոշոթում, հաճախ դա անում է վիզաժիստը, եթե օրինակ պետք է պոչ կապել։ Բայց եթե պետք է ստանալ առանձնահատուկ կերպար, միանշանակ պետք է համ վարսահարդարը, համ դիմահարդարը ներկա գտնվեն նկարահանման հրապարակում։ Շատ կարևոր է, որպեսզի վիզաժիստի ու վարսահարդարի հետ քննարկվի հերթականությունը, քննարկվի ժամանակը, որ դա անհրաժեշտ է, դա այս խաղնեցա, որ շատ հաճախ են գործում մեր մոտ նկարահանումների ժամանակ, որ գալիս են նկարահանման հրապարակ ու չեն հասկանում, որ 2 ժամ ունի անելու գործ վիզաժիստը եւ վարսահարդարը, իսկ ստուդիան վերցրել են ընդամենը 2 ժամով, այո։ Եթե դա այդպես է, ապա դուք պետք է կամ ուրիշ տեղ անեք բյութին եւ գաք, կամ նախատեսեք դա։ Բացի դրանից շատ կարեւոր է, որպեսզի հերթականությունը հասկանանք, որովհետեւ շատ հաճախ մի կերպայից մյուսի անցումը անհնարին է լինում։ Ես բերել եմ գլիտերով մեյքափի օրինակ, որը շատ երկար է դուրս գալիս, կամ օրինակ թաց մազերով էֆեկտը շատ դժվար է դուրս գալիս, պետք է մազերը լվալ։ Դրա համար եթե ձեզ նկարահանման մեջ կան այդպիսի կերպարներ, ապա ճիշտ է, որպեսզի դա մնա երկրորդը, մնա վերջում, իսկ առաջինը արվի այն ինչ որ մյուսն է։ Սա շատ կարևոր է հաշվի առնել, որպեսզի հետագայում չլինեն խնդիրներ։ Ես ատում եմ բեքսթեյջ նկարահանումները ցանկացած նկարահանման ժամանակ, դրա համար չունեմ բեքսթեյջ նկարներ։ Ես վերջին նկարահանման ժամանակ ուղղակի տեսեք բռնում եմ մազերը, ինչ վարսահարդարը սարքում է մոդելի բանտիկը, բայց ես խորհուրդ եմ տալիս այնուամենայնիվ կանչել վիդեո եւ ֆոտո բեքսթեյջ, որպեսզի նկարեն ձեր պրոցեսը։ Դա կարող է լավ օգտագործվել ձեր SMM մասնակետի կողմից, անել սթորիներ, նույնիսկ հնարավոր է ինչ որ հավաքվի, ինչ որ վիդեո, որը դուք օգտագործեք բուն կոմերցիոն նպատակով, սա շատ ընդունված է, բայց նաև հաշվի առեք, որ պետք չի խանգարել հիմնական նկարողներին։ Այդտենց խնդրեմ կա, որ մոդելը թողնելով այն մեծ կամերան, որ շումա ձեր iPhone-ի վրա աշխատի, ինչը մի տեսակ տարօրինակ է։ Մի խոսքով սա ներառեք ձեր պլանների մեջ, եթե պատրաստում եք անել նկարահանում, սա իսկապես ձեզ պետք կգա։ Կան հիմա կամպանիաներ, որոնք մասնագիտացված են բեքսթեյջ նկարելու համար, բայց նաև դա կարող եք անել դուք կամ ձեր ընկերները։ Եվ վերջին ստադիան դա post production-ն է, այսինքն նկարների եւ վիդեոյի մշակումը։ Մշակում պահանջում է ցանկացած մատերիալ, բայց իմ համար լավ շուտը այն է, որտեղ նախ ի սկզբանե պարզ է, թե ինչ մշակում պետք է ստացվի, եւ երկրորդը համարյա չի պահանջում մշակում։ Եղել են իմ կարիերայում էլի դեպքեր, երբ օրինակ դու անում ես պաստելային գամայի հագուստ, մեկ էլ նայում ես վիդեոն, տեսնում ես, որ ամեն ինչը դարձել է յարկի։ Այդ նշանակում է, որ ինչ որ մի ստադիայում մարդիկ իրար չեն հասկացել, այսինքն փչացել է համ մի մարդու աշխատանքը, համ մյուս։ Դրա համար ի սկզբանե այն moodboard ստադիայում, երբ բոլորը ամեն ինչ հասկանան եւ պատվիրատուն եւ թիմը հասկանա, թե ինչ է ուզում ստանա, post production-ի համարյա աշխատանքի տեղ չի մնա։ Եվ ուզում եմ ամենակարևորը ասեմ, նկարահանման ժամանակ վայելեք ամբողջ ընթացքը, որովհետեւ դա իսկապես համ ուրախ է, համ հետաքրքիր։ Ես վերջացեցի, կլսեմ ձեր հարցերը։